ողջունեմ ձեզ։ Ինչպես տեսնում եք, ես հիմա գտնվում եմ ինքնաթիռում եւ առաջարկում եմ խոսենք վախի մասին։ Քիչ առաջ մենք ընկանք турբուլենտ նստի մեջ եւ մարդիկ մատնվեցին խոճապի։ Կարծում եմ այդ ժամանակ ամեն մեկի մոտ վախը առաջացավ, որ ինքնաթիռն կարող է հիմա անգնի։ Գիտեք, երբ որ վախի միտքը գալիս է, պետք է նրան տեղիք չտանք, քանի որ դա նույնպես հավատք է, բայց չարից։ Ուզում եմ մեկ պատմություն ձեզ հիշեցնել Աստվածաշնչից։ Երբ Հիսուս աշակերտների հետ էր ծովում, Փոթորիկ սկսվեց։ Ծովը ալիքացվում էր եւ աշակերտները վախի մատնվեցին։ Անգամ վախից Հիսուսին արթնացրեցին։ Երբ նա արթնացավ, ասաց. «Այ վախկոտներ, ինչու թերը հավատացի»։ Հիսուսը նույն պահին Փոթորիկը ասաց. «Սիրելիս, նա մեզ այդ իշխանությունը տվել է, որ ամեն տեսակի փոթորիկները սաստեն»։ Թե ինքնաթիռում, թե ծովում, թե մեր կյանքի բոլոր փոթորիկ իրավիճակներում։ Մենք չպետք է վախենանք ոչ մի փոթորիկներից, որովհետև մեր Տերը ասում է. «Մի վախենա, մի զարուրիր, որովհետև ես քեզ հետ եմ մինչև աշխարհի վերջ»։ Եվ այսօր այսքանը, եղեք օրհնված։